Ժամանակին դուք ասում եք մենք երկու ընտրություն ունենք. Կամ Ռուսաստան, կամ Թուրքիա։ Հիմա կյանքը ցույց տվեց, որ այս իշխանությունները վերջնական ընտրել են Թուրքիա։ Այո։ Բայց այս իշխանությունը մի բան են սխալ հասկանում։ Նրանք չեն հասկանում, որ Ռուսաստանը այնպիսի մանևրի հնարություն ունի, նա ժամանակավոր մի ամսով կամ 10 օրով կամ 20 օրով կամ 2 տարով կարող է բարեկամանալ Թուրքիայի հետ։ Միշտ դա հաճախ պատահել է։ Եվ հանկարծ մենք հայտնում ենք այնպիսի վիճակում, որ մեր հիմարության պատճառով մեր դեմ ունենում ենք 3 հակառակորդ. Ադրբեջան, Թուրքիա, Ռուսաստան։ Իսկ այսօր նաև Իրանը, Իրանը սերտորեն փորձում է լավացնել հարաբերությունները Ադրբեջանի հետ։ Այո։ Սերտոր, որովհետև փակ արդեն նույնիսկ ճանապարհը չկարողացան, մեր ճանապարհը զիջեցինք, իբրեւ ալտերնատիվ ճանապարհ արդեն կա, ոչ մի ճանապարհ էլ չկա, այդ ճանապարհն արդեն որ կառուցել են Հալիձորով Աղվանիով դեպի Կապան, արդեն քանդվել է, ծանր բեռնատարները չեն անցնում, վերջերս գնացի տեսա։ Այսպիսի մի բան անշնորք, ապաշնոր, ինչ ասեմ, ոչ միայն այս իշխանությունը, նախորդը դերեկ ասում էինք, այս մեր բանով մարդիկ գալիս են ծրի ճանապարհ կառուցեն, միայն վճարով պիտի դարձնենք, 6 տարի մենք մտածում ենք, 7 տարի դրանից մտածում ենք, ոչինչ չանելով, ոչինչ չանելով։ Արդյունքում պատերազմ եւ պատերազմում զոհվածներին տված փողը հենց մի կողմ թողնենք, որ ինչ ունի նրանց կյանքը, ավելի շատ է, քան թե ներդրումը, քան ինքը ճանապարհների վրա։ Էսա։ Ու մետրոս ասես, ու ինչ ասես։ Երկու մարդ բացառությամբ հերո տրամաբանությունից տղամարդկային այդ դատողության սառը դատողության Նիկոլ եւ Արմեն Սարգսյան։ Նիկոլ եւ Արմեն Սարգսյան քանդում են երկիրը ամեն օր։ Չեն կարողանում ընկալել։ Ոչ մի բան չկա։ Տեսակետ կա, որ Ռուսաստանի, այսպես ասած,